24 TV-ին շարունակում է իր աշխատանքը եւ այս պահին մենք տաղավարում հյուրընկալել ենք Արցախի նախագահի մամուլի քարտուղար Դավիթ Բաբայանին, բարձրաց պարոն Բաբայան։ Շնորհավորում եմ բանակի տոնի կապակցությամբ։ Փոխադարձ։ Ինչպե՞ս եք։ Ոչինչ, նորմալ, լավ։ Պարոն Բաբայան, վերջին շրջանում ինտենսիվացել են բավական Հայաստանի եւ Ադրբեջանի քաղաքական ղեկավարության շփումները։ Մենք գիտենք Փաշինյան Ալիև, այսպես ոչ ֆորմալ ձևաչափի մասին, ինչպես նաև գիտենք Մնացականյան եւ Մամեդյարով արդեն օֆիցիալ հանդիպումների մասին։ Ինչ է կարծում այս շփումները, կարող ենք մենք ասել, որ գտնվում ենք այլևս բանակցային ակտիվ փուլում, թե ոչ, այսինքն իրավիճակ փոխվել է տարիների ընթացքում սառեցված բանակցային գործընթացը, որտեղ շփումներ չկան։ Այսօր մենք ունենք բոլորովին այլ իրավիճակ, թե ոչ։ Կարելի է փաստել, որ աշխուժացել է բանակցային գործընթացը միանշանակ, որովհետև վերջին մի քանի ամիսների ընթացքում մի շարք կարևոր հանդիպումներ են տեղի ունեցել։ Ինչը ասեմ, որ միշտ էլ պաշտոնական Ստեփանակերտը ողջունել է։ Ընդհանրապես խոսելով հակամարտության կարգավորման մասին, պետք է նշել, որ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության աշխարհակահակականությունը գտնվում է երկու հարթությունում։ Այս հարթությունները փոխկապակցված են իրար հետ, բայց այնուամենայնիվ երկու տարբեր գործընթացներ։ Մեկը բուն կարգավորումն է։ Այստեղ մենք դերևս նույնիսկ տեսանելի ապագայում չենք ակնկալում որևէ արմատական փոփոխություն։ Նախ եւ առաջ, որպեսզի այս ուղղությամբ լինեն փոփոխություններ, պետք է բնական է վերականգնվի լիարժեք ձևաչափը բանակցային գործընթացի, այսինքն պաշտոնական Ստեփանակերտը մասնակցի այդ գործընթացին։ Ինչը չկա։ Ինչը բարբերաբար մերժվում է ոչ միայն Ալիևի կամ Ադրբեջանի կողմից, այլ նաեւ հենց համանախագահ երկրների։ Այո, համանախագահները այսպես ուղիղ չեն մերժում։ Համանախագահները հասկանում են, որ մենք պիտի մասնակցենք, միշտ դրա մասին խոսում են, բայց պաշտոնական Բաքուն այսպես ծայրահեղ դիրքորոշում է ընդունել եւ պարզապես որևէ ձևով չի համաձայնվում ներկադրությամբ ձևաչափը վերականգնել այդ բանակցային գործընթացը։ Հետևաբար սա մեկ կարևոր խոչընդոտ է, բայց ամենակարևոր խոչընդոտը դա Ադրբեջանի տեսլականն է, նրանց մոտեցումներն են հակամարտության կարգավորման, իսկ նրանց մոտեցումը որևէ փոփոխության չի ենթարկվել։ Պաշտոնական Բաքուն ասում է, Ղարաբաղը մեր տարածքն է, Երևանը մերն է, Սևանը մերն է, մենք ընդհանրապես որևէ տարբերակ չենք տեսնում, որ Արցախը գտնվի Ադրբեջանի տարածքից դուրս, պետք է վերադառնան 88 թվականի սահմանների եւ այլն եւ այլն։ Լավ, նույնիսկ եթե վերականգնվի լիարժեք ձևաչափը բանակցային գործընթացի, ինչի մասին մենք պիտի խոսենք, եթե այս տեսլականը գերիշխի Ադրբեջանի մեջ հայատյացությունը, չխոսելու հակառակ կողմը պատերազմն է։ Այսօր Հայաստանի արտաքին գործերի նախարարը ասաց, որ խաղաղության միջավայրի ձևավորման այլ ընտրանքը դա կատաստրոֆան է։ Այո, ես հենց դրա մասին եմ խոսում։ Հետևաբար մենք անցնում ենք երկրորդ հարթությունը, այդ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության աշխարհակահակականության երկրորդ հարթությունը։ Սա տարածաշրջանում կայունության եւ խաղաղության պահպանումն է, քանի որ ինքը Հարավ-Կովկասյան տարածաշրջանը մեծ նշանակություն ունի գլոբալ աշխարհակահակականության տեսանկյունից, այստեղ բախվում են եւ գերտերությունների, եւ տարածաշրջանային տերությունների շահերը, դա գտնվում է ուրեմն Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Իրանի, Թուրքիայի կիզակետում, Չինաստանն է այստեղ ունի իր, այսպես ասած, տեսլականը, Եվրոպան հետաքրքրությունները, այսինքն սա է իրավիճակը, եւ բնական է այս տեսանկյունից անհրաժեշտ է, որպեսզի ինչ որ երկխոսության խողովակ պահպանվի, եւ Ադրբեջանի ու Հայաստանի ղեկավարության եւ պատասխանատուների հանդիպումները չափազանց կարեւոր են նաեւ այս տեսանկյունից, որովհետեւ հակամարտության կարգավորումը պարզ է, որ երկար է տևելու, նույնիսկ որևէ սահմաններ ժամանակագրական առումով վստահեմ ծանոթ եք ռուսներեգություն ընդհատելու համար, այսպես ավելի հարցը հստակեցնելու համար, ռուսաստանցի քաղաքագետներից մեկը Տարասովը հայտարարեց, որ մինչև մայիս սպասվում է ինչ որ թղթի, փաստաթղթի ստորագրում։ Ծանոթ եք այդ հայտարարությանը։ Գիտեք, ծանոթ եմ, բայց քանի անգամ են խոսել նման փաստաթղթերի մասին։ Եղել են նույնիսկ արդեն համաձայնեցված ինչ որ պայմանագրեր, ասենք 90-ականների վերջերին, չի ստացվում, որովհետև Ադրբեջանը չի փոխում իր տեսլականը եւ կողմերը փաստորեն ունեն իրարամեջ մոտեցումներ։ Այս իրավիճակում միակ, այսպես, կարևոր հարթակը մնում է տարածաշրջանում կայունության պահպանումը, այսինքն հավասարակշռվածության աշխարհակահականության պահպանումը։ Իսկ դրա ներքո
բնական է այսպիսի հանդիպումները շատ կարևոր են, այսինքն մենք այդ հանդիպումները չպետք է լոկ դիտարկենք բուն կարգավորման տեսանկյունից, այլ դիտարկենք ավելի լայն, ասել է թե նաև խաղաղության պահպանման տեսանկյունից միգուցե, բայց մենք գիտենք, որ մենք ինտենսիվ բանակցեցինք եւ ունեցանք ապրիլը, այսինքն ի՞նչն է ապրիլը, մի քիչ այլ խնդիր է, գիտեք, պատերազմ սկսելը հեշտ բան չէ, այն ունի եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ նախապայմաններ, նախադրյալներ. Օբյեկտիվը այն է, որ պետք է անպայման հաշվի առնվի հակառակորդի ներուժը, պետք է հաշվի առնվի աշխարհակահական մտնոլորտը, գերտերությունները, տարածաշրջանային տերությունները, ինչպես է մտածում, ուզում են պատերազմին, չեն ուզում. Այս բոլոր տեսանկյուններից օբյեկտիվ որևէ նախապայման չկար ապրիլը սկսելու, որովհետեւ բոլորը դեմ էին այդ նման, այսպես փոփոխությունների ապակայունացման, բայց կա սուբյեկտիվ, այսպես հիմքը, պատճառը, որ կարող է հակառակորդը, տվյալ դեպքում Ադրբեջանը, իր հաշվարկներում ինչ-որ թերի հաշվարկներ կատարել եւ փորձել գնա ինչ-որ արկածախնդրության, ինչը տեղի ունեցավ ապրիլին, ապրիլին ինչ տեղի ունեցավ 2016-ին, նրանք պատկերացրեցին հետեւյալը, որ սերունդ է փոխվել, որ նոր սերունդ է եկել արդեն եւ քաղաքական պատերազմ չտեսած սոցիալական ցանցերի սերունդ, Facebook-ների, Instagram-երի եւ այլ, նրանք չեն կարող պաշտպանեն երկիրը այնպես, ինչպես որ պաշտպանեց մի սերունդ, որը այսպես հայրենասիրությամբ ավելի լծված էր, զգում էր այդ ճնշումը Ադրբեջանի տարիներ շարունակ, բայց նրանք սխալվեցին, այնուամենայնիվ սա չի նշանակում, որ նույնիսկ սուբյեկտիվ սխալը չի կարող տեղի ունենալ եւ չի կարող բերել ահավոր այսպես իրադարձությունների, դրա համար մենք միշտ պիտի պատրաստ լինենք, օբյեկտիվ որևէ հիմք չկա, որպեսզի սկսվի նոր պատերազմ, սուբյեկտիվը չի բացառում, բայց դրա համար դրա հավանականությունը քիչ է եւ ինչքան մեր բանակը հզոր լինի, այնքան ավելի քիչ է լինելու այդ հնարավորությունը, իմիջիալյոս նույնիսկ բանակցություն բարի հիմքում բանակ բառն է, այսինքն այս սա պիտի մենք միշտ հաշվի առնենք, եթե լինենք համախմբված ուժեղ, եթե վարենք ճիշտ արտաքին քաղաքականություն, ասել եթե աշխարհակաղակականություն, մենք կարող ենք հասցնել գրեթե մինիմումի ցանկացած ոտանք մեր պետականության։ Հայտնի է, որ Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալուց հետո սկսվեց որոշակի այլ ֆորմատ շփումների, եթե դրանք չանանենք բանակցություն, որը մինչև այսօր չէր կիրառվել։ Ուղիղ գից Ալիև Փաշինյան, որտեղ իրենք կարծես թե շփվում են եւ դրա մասին մի քանի անգամ արվել է, որ այդ ասվել է, որ այդ թեժ գիծը կամ ուղիղ գիծը աշխատում է, եւ դրա արդյունքում այնպես ստացվեց կարծես թե, որ այդ հայտնի վերելակային հանդիպումից հետո սահմաններում ասացին ավելի քիչ կրակել։ Հիմա Արցախում դուք դա զգում եք, այսինքն սահմաններում այս պահին հանգիստը։ Այո, սահմաններում հանգիստ է, ես ասեմ, որ նույնիսկ այդպիսի հանդիպումները էլի ողջունելի են, կապ չունի ինչ ձևաչափով են, եթե դա անմիջապես առնչում է խաղաղության եւ կայունության պահպանման հետ, ցանկացած հանդիպում ողջունելի է։ Ինչ վերաբերում է իրավիճակին, ուրեմն այստեղ մենք պիտի դիտարկենք կրկին երկու տեսանկյունից, եթե փորձենք վերլուծել եւ դիտարկել իրավիճակը կրակոցների խախտումների քանակով, իրոք կտրուկ նվազել է խախտումների քանակը։ Սա այսինքն այդ հանդիպումից հետո։ Հանդիպումներից հետո, առաջի հանդիպումից հետո Բիշկեկում, երբ որ Դուշանբեում, երբ որ վերելակային այդ բանը, այո, դրանից հետո ուրեմն սկսվեց կտրուկ նվազում։ Եվ առ այսօր փոքր ինչ տատանումներով, բայց այդ նվազ, այսպես խախտումների քանակը պահպանվում է։ Այսինքն նախկինիպես այդ դիվերսիոն գործողությունները խրամատների վրա, բանը չկան, բայց սա միանշանակ ողջունելի է եւ սա փաստ է։ Մյուս կողմից միայն դրանով վերլուծել եւ դիտարկել իրավիճակը մի քիչ թերի կլինի, որովհետեւ պետք է նաեւ տեսնել հակառակորդը այլ ինչ գործողություններ է անում բանակաշինության ոլորտում եւ այլն։ Մենք վերլուծել ենք, օրինակ միշտ էլ այդ վերլուծությունը իհարկե կատարում ենք, տեսեք 2018 թվականին իրենք իրականացել են ադրբեջանական կողմը 3-4 խոշոր զորավարժություն, նաեւ մեջ ընդգրկված էր բոլորի մեջ, եթե ասենք վերցնենք, ավելի քան 70,000 զինվոր, մեծ քանակությամբ ռազմական ավիացիա, հրթիռահրետանային համակարգեր, տարբեր տիպի ամբողջական կոմպլեքսներ, Եվ եթե մենք համեմատենք զորավարժություններում ընդգրկված եւ մարդկային ռեսուրսը եւ զինտեխնիկան, կտեսնենք, որ 2018 թիվը ամենահագեցվածն էր։ Եվ այդ զորավարժությունների ժամանակ անգամ ապրիլից առաջվանից ավելի հագեցված է։ Եվ այդ զորավարժությունների հիմնական թիրախը, եւ դա բաց
աղբյուրները դա Արցախն է։ Իհարկե։ Եվ այդ զորավարժությունները նրանք իրականացնում են նաև Թուրքիայի հետ։ Հիմա սա էլ մի կողմն է, բնական է, որ այո, նվազել է կտրուկ, բայց եւ մեծացել է զորավարժությունների քանակը եւ որակը։ Քանակը եւ որակը։ Հետևաբար մենք միշտ պիտի սա հաշվի առնենք եւ շատ այսպես մանրակրկիտ ձևով վերլուծենք ամեն ինչ, ինչ կատարվում է այնտեղ։ Մյուս կողմից, նաև Ադրբեջանում մենք տեսնում ենք ապակայունացման փորձեր։ Ներքին իրավիճակն է բարդանում։ Եվ դա սկսվեց, դրա վառ ապացույց եղավ Գյանջայում։ Մի քանի ամիս առաջ տեղի ունեցած դեպքեր, երբ որ նույնիսկ գնդապետներ զոհվեցին, ասենք ժողովուրդը սպանեց միլիցիայի գնդապետների ոստիկանության։ Իսկ սա Ադրբեջանի, որ ընտրվեց կարծեմ իսլամական հիմքը։ Այո, իսկ սա Ադրբեջանի այսպես մենտալիտետի այդ հասարակության համար աննախադեպ բան է, որովհետև այնտեղ ուսադիրներով մարդը պետության ներկայացուցիչը սա գրեթե կիսաստվածային կարգավիճակ ունի։ Անձեռմխելի։ Եթե այս քայլերի են դիմում, ուրեմն լուրջ խնդիր կա։ Վերջերս տեսան Բաքվում 20,000-անոց ցույցը։ Ճիշտ է, որպեսզի այնտեղ լինեն ինչ որ իշխանապողություն, նման բաները դերևս բավարար չեն, որովհետև պետք է նախ եւ առաջ լինի մի առաջնորդ, լինի համաժողովրդական այսպես ալիք, եւ այդ պայքարը դառնա երկբևեր, այսինքն իշխանություն, որը ժողովրդի դեմ է, եւ ժողովրդի իշխանություն, որը դեմ է այդ վատ իշխանության։ Դերևս այսպիսի զարգացում չկա Ադրբեջանում, բայց չի բացառում, որ եթե այսպես ընթանա, մի տարուց հետո, չգիտեմ, 2-3 կամ ինչ որ մի X ժամանակահատվածից հետո այնտեղ լինի նոր իրավիճակ։ Այս ամենը ցույց է տալիս, որ լուրջ տեղաշարժեր են ընթանում նաև նույն Ադրբեջանում, ազգային փոքրամասնությունների հետ կապված։ Ես ես վերջերս համացում նկատեցի ինչ որ թալիշական հայտարարությունը։ Թալիշական միշտ լինում են այդպիսի բաներ, բացի դրանից, գիտեք, միայն հայտարարություններով չէ, օրինակ և լեզգինական այսպես զանգվածը և ավարական, իսկ սա ավարտիները օրինակ Դաղստանի ամենամեծ ազգն են։ Լեզգինները 300,000 ապրում են Ադրբեջանում, նույնքան Դաղստանում։ Թալիշների մոտ կա մասսայական, նրանք ստանում են Իրանի քաղաքացիություն։ Այսինքն այսպիսի տեղաշարժեր են ընթանում։ Բնական է, որ այս ամենը իր ազդեցությունը թողնելու է։ Պարոն, վերջին ռազմական փոփոխությունները Արցախի բանակում, որ տեղի ունեցան, որոնք այսպես 1-2 օրվա ընթացքում էր եւ գոնե մեր հայաստանյան լրատվամիջոցների տեսանկյունից բավական անսպասելի փոփոխություններ էին, դրանք այսօր Արցախի զինված ուժերի մարտունակության հետ կապված խնդիրներ կարող են առաջացնել, թե ոչ։ Գիտեք, մեր ամենամեծ ձեռբերումներից մեկը այն է, որ բարեբախտաբար ձևավորվել է ռազմական էլիտա։ Մի բան, որ հայ ժողովուրդը միշտ ուներ, եւ լավ գեներալներ, մարշալներ, սկսած, չգիտեմ, պարսկական կայսրությունից, բյուզանդական, ռուսական, խորհրդային միությունում, հայերը միշտ ունակ են եղել լավ, այսպես ռազմական գործիչներ տալու։ Բայց քանի որ մենք չունեինք պետություն, այս ա խնդիր է եղել, այո, առաջին հանրապետության ընթացքում եղավ այդ էլիտան, որը ձևավորվել է այլ երկրներում, այնուհետև խորհրդային Հայաստանում մի քիչ այլ ձևեր, մարշալներ, հանրահայտ եւ այլը, բայց արդեն Արցախյան ազգային ազատագրական պայքարի, այսպես մեկնարկի հետ մեկտեղ պատերազմի եւ այլը, մենք ունեցանք մեր բանակը, մեր ազգային բանակը, որը սկզբնական շրջանում կազմավորվել է լայն, այսպես խավերի ներկայությամբ, բայց հիմա մենք ունենք իրոք շատ լավ գործինք տիրապետող խմուտ զինվորական էլիտա, եւ բարեբախտաբար ունենք եւ բարձրաստիճան, եւ միջին, եւ ստորին օղակները ներկայացնող հմուտ գրագետ սպայական եւ ենթասպայական անձնակազմ։ Եվ այս պայդրությամբ շատ հեշտ է ռոտացիայի ձևով մենք ունենք մի շարք հրամանատարներ, որոնք այս պայդրությամբ կարող են մեկը մեկին փոխարինել առանց մարտունակության վրա ազդեցություն թողնելու։ Այսինքն Արցախի ռազմական էլիտան այդ շրայլության հնարավորությունը տալիս է կոպիտ ասած։ Ու կարելի ասել, այո, տալիս է, եւ մենք ունենք, կարկնում եմ, հատկապես շատ պատրաստված ունենք նաեւ միջին օղակի, ինչը կարևոր է, որտեղ նա կանընդհատ գնում են իրենց, այսպես վեր են գնում իրենց կարիերայով եւ ընդհանրապես տեսական գիտելիքներով, պրակտիկ մարդիկ, ովքեր ավարտել են եւ սովորում են տարբեր ակադեմիաներում, ունեն եւ տեսական փորձ եւ
գործնական, այսինքն այս տեսանկյունից իրոք կայացած համակարգ է եւ մեկը մյուսին փոխարինելու ունակություն ունեցող համակարգ։ Համաբայն խոսեցինք Ադրբեջանի ներքին խնդիրներից, վստահ եմ, որ պաշտոնական Ստեփանակերտում նաեւ հետևում են Հայաստանում տեր ունեցող ներքաղաքական գործընթացներին, նաեւ այսպես քրեական գործերի շրջանակներում տեղ ունեցող գործընթացներին։ Այ կա ինչ-որ ձևավորված վերաբերմունք, որովհետեւ բավական բարձրաստիճան նախկին զինվորականների նկատմամբ քրեական գործեր հարուցվեցին, որոնցից շատ-շատեր են ծնունդով նաև Արցախից են։ Կա ինչ-որ վերաբերմունք ձևավորված հարցին, կա այսպես շփում այդ հարցում Հայաստան և Արցախ իշխանությունների միջև։ Ну, գիտեք, հասարակությունը իրոք հետևում է այդ ամենին եւ հիմնական, այսպես ասած, ցանկությունը, հորդորը, падգամը դա այն է, որ ամեն ինչ պետք է ընթանա բացառապես օրենքի շրջանակներում։ Գիտեք, եթե այս գերակայությունը պահպանվի, կարծում եմ ամեն ինչ նորմալ է լինելու, որպեսզի չքաղաքականացվի, ինչ որ այլ սուբյեկտիվ երանգ չհաղորդվի բացառապես օրենքի սահմաններում։ Եթե դա այս սա մի այսպես հրամայական է, որը բոլոր երկրների համար, քաղաքակիրթ երկրների համար շատ կարևոր է։ Ի վերջո բոլորն էլ օրենքի առջև հավասար են եւ օրենքը պետք է եւ պահպանի բոլորին առանց ինչ որ խտրականության, եւ եթե ինչ որ մի մարդ խախտել է օրենքը, պիտի պատասխան տա նույն օրենքի շրջանակներում։ Վերջերս Ստեփանակերտում տեղի ունեցավ երկրորդ նախագահի մարտի 1-ի գործով ձերբակալված Ռոբերտ Քոչյանի գրքի շնորհանդեսը, որը համացանցում բավական մեծ աղմուկ հանեց։ Այս շնորհանդեսը կազմակերպվել էր Արցախի իշխանությունների կողմից, թե անհատական նախաձեռնություններ, ընդհանրապես հետևեցիք այդ արձագանքին։ Այո, տեսեք, ուրեմն կան որոշ ուժեր, որոնք իհարկե փորձում են այդ ամենին քաղաքական երանգ հաղորդել, ինչ որ սուբյեկտիվ այսպես իրենց պատկերացումները պարտադրել հասարակությանը։ Հասկանալի է սա, ամեն ինչ պարզ է եւ որևէ ձեւով հնարավոր չէ իհարկե այս ամենը կասեցնել, բայց իսկությունը այն է, որ այդ միջոցառումը կազմակերպվել է Ռոբերտ Քոչյանի ընտանիքի կողմից եւ իր կիններ ներկայացնում այդ ուրեմն գիրքը եւ այլ, եւ այդ միջոցառումը բացառապես ոչ քաղաքական է, այնտեղ հրավիրված են եղել սկսած իրենց հարևաններից, ընկերներից, մարդկանցից, ովքեր աշխատել են տարբեր ժամանակահատվածում եւ կապեր ունեն, կրկնում եմ, զուտ մարդկային Քոչյան ընտանիքի հետ։ Ուրիշ որևէ քաղաքական երանգ այստեղ չկա։ Եվ առավելևս որևէ, այսպես իշխանությունների կողմից հորդոր, չգիտեմ, արգելք կամ հակառակը, այդպիսի բաներ չկա, այդ մարդիկ վարձել են դահլիճը։ Եվ սա զուտ, այսպես, անձնական նախաձեռնություն է։ Մի փոքր անձնական հարց, գիտեմ, որ ամսվա վերջ նախատեսվում է ձեր գրքի շնորհանդեսը, կմանրամասնեք ինչի մասին է խոսքը։ Գիտեք, դա մի հետազոտություն է, որը արդեն կարելի ասել 21 տարի ընթանում է, եղել են բազմաթիվ հրապարակումներ, դա այսպես ջրային հիմնախնդրի մասին է, որպես աշխարհակականության կարևոր, այսպես, բաղադրամաս, այո։ Եվ կապված նաև Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության հետ, հայոց պետականության անկախության հետ եւ անվտանգության ապահովման, եւ այս պարագայում շատ կարեւոր է օրինակ Շահումյանի կամ Քարվաճարի շրջանը Արցախի Հանրապետության, որտեղ սկիզբ են առնում Արցախի ջրային պաշարների մի պատկարելի զանգված, ինչպես նաև Արփա եւ Որոտան գետերը, որոնք սնում են Մայր Հայաստանի Սևանալիճը, մեր ամենամեծ բնական ջրային պաշարը։ Բնական է, այդ շրջանից կախված է հայոց պետականության ճակատագիրը, եւ այստեղ շատ ողջունելի էր նաեւ վերջերս նախագահ Արմեն Սարգսյանի այցը Արաբական Էմիրություններ, որտեղ նա խոսել է նաեւ նույն ջրային անվտանգության մասին, համարելով, որ Հայաստանն ամենահարուստ երկրներից է, որտեղ ունի ջուր, եւ եթե նավթը, առանց նավթ կարելի է, այսպես ինչ որ յոլա գնալ, առանց ջրի դա հնարավոր չէ։ Եվ սա էլ է շատ կարևոր, եւ այս համատեքստում չափազանց կարևոր է Արցախի դերակատարությունը, առավելևս Շահումյանի կամ Քարվաճարի շրջան։ Այսինքն այս ամենի մասին է, մնացած մանրամասները արդեն կխոսենք տեղը։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Մամեզյան կարելու համար։ Հիշեցնենք, որ 24 TV-ի ուղեթերում մենք զրուցում էինք Արցախի նախագահի մամուլի քարտուղար Դավիթ Բաբայանի հետ։